Հա, իմ դեպքում այս ապրանքի հետ եկող նվերը ինձ համար գործածելի չի, ինչի որովհետև մինչև այս վերջին շրջանը, մինչև ես հայտնաբերեցի ուրիշ սպունգ, հա, որը ես հիմնականում օգտագործում եմ, ավելի նախընտրելի դարձավ ինձ համար։ Բայց դա չի նշանակում, որ եթե ես նախընտրում եմ սիլիկոնի սպունգը, մյուսները այս սպունգերը դադարել են նախընտրել։ Ավելին ասեմ, մարդիկ կան, որ բացառապես այս սպունգերն են օգտագործում։ Ստացվում է, ինձ այս որպես նվեր այս սպունգը պետք չի գալիս, բայց այնքանով պետք չի գալիս, մինչև որ ես ինչ որ մեկին նվեր պետք անեմ, ես այդ սպունգը նվիրում եմ, այսինքն պալյուբոմու նվերի առկայությունը կա, հասկացաք, վճարում եմ 1300 դրամ, պլյուս հետը ստանում եմ սպունգ նվեր, պալյուբոմու օգուտով եմ ես դուրս գալիս, չեմ գնում խանութներ մանգամ, տաքսի վրա գումար չեմ ծախսում, պլյուս ինքը լավն է գելը, որակային առումով շատ լավ գել է, պինդ է, հոտն է յուրահատուկ է։ Սրա կլուբնիկան նո խորհուրդ չեմ տա ինչի, եթե մարդ կլուբնիկա սիրում է, խնդրեմ, բայց ինձ դուր չի գալի։